Ցեղասպանությունը ուրանալով Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ռեզերվային միջոց համարելով, կադաստրի թուղթ պահանջելով մի կառույցից, որի ճակատագիրը դեռ անհայտ է, եւ ահաբեկելով սեփական հանրությանը պատերազմով, հող է նախապատրաստում պատերազմի։ Հրահրում է պատերազմ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ է հրահրում պատերազմ, իմիջիայլոց ես ասեմ։ Հիշում եք, որ 2018 թվականին հանրահավաքներին ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, գնաց Ստեփանակերտ, ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ։ 2020 թվականի ամռանը Տավուշի բարձրունքներում ռազմական օպերացիաներ իրականացրեց, հայտարարեց, որ զրո կետից է սկսում։ Ինչ եղավ։ Պատերազմ։ Տրամաբանորեն տարբեր են Արցախը Հայաստանը եւ վերջ պահանջը եւ ասել, որ մենք չենք շարունակելու Տրամաբանորեն դա լրիվ նույն բանն է։ Նույն բանն է, որտեւ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգային բաղադրիչի անկապտելի մասն է։ Եթե դու Արցախը բռնազավթած թշնամուն ներում ես Արցախը, կորցնելու ես Սիունիքը։